Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 20-ից 21-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 64 դեպք, մասնավորապես յուրացման կամ վատման 20, անձնական ունեցվածքի գողության 14, մարմնական վնասվածքը հասցնելու 11, թմրամիջոցի հայտնաբերման 5, կողոպուտի, խարդախության և խուլիգանության 2-ական, անձի առևանգման, հարկերից խուսափելու, պաշտոնական լիազորությունների շարաշահման և պաշտոնական կեղծիքի կամ ամփոփության 1-ական դեպք, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 9 դեպք, ընդհանուր առմամբ հանձնվել է 6 միավոր զենք, թմբուկավոր ակոսափող 1 ատրճանակ, ատրճանակի նմանվող ինքնաշեն 1 սարք, օդամղիչ 1 հրացան, 5 նռնակ, ինքնազիկի 2 պահունակ ու տարբեր տրամաչափի 429 փամփուշտ։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3 և խուլիգանության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, ինչի հետևանքով 10 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։